Դե ինչ, բարի ուշ երեկո, սիրուններս, ցածր եմ խոսում, որովհետև ժամը իրոք շատ ուշ է, բոլորին տեղավորեցի, քնեցին, ժամանակ կտա, պիտի արագ-արագ երկու խաղալիք փաթեթավորեմ, որպեսզի առավոտյան շատ շուտ կարողանամ ուղարկել։ Երեխաները դպրոց են, չեմ հասցնի միաժամանակ եւ երեխաներին ուղարկեմ դպրոց եւ փաթեթավորեմ։ Այս երկու սիրունները գնալու են առավոտը Երևան, քանի որ այսօր նաեւ ունեինք առիթ, հարսանիքի էինք, դուրս է եկել մազերս տենելու, միջայլոց բավականին լավ մնաց, առավոտյան եմ արել ու այդպես ուղիղ մնացել է։ Բան, Craft-ի կարոպկաներ վերցրեցի, երկու հատ, ու նապալմիջել, որ լցնեմ, ուպակովկա անեմ, ուղարկեմ։ Սպիտակը ամենանեյտրալ գույնն է, ամենահարմար, որ եւ տղաների եւ աղջիկների դեպքում հանգիստ կարելի է օգտագործել։ Չնայած նապաստակին է միգուցե վարդագույն։ Միգուցե չէ, վարդագույն է օգտագործվելու։ Ունեմ մի քիչ վարդագույն, թող վերջանա։ Հիմա արագ-արագ, երեխեք ջան, փաթեթավորեմ, չափը 23-ից 25 սանտի է մոտավոր։ Բայց երբ որ մուսաս գալիս է ու մեծ խաղալիքներ եմ անում, սրանք դառնում են անհարմար ու հետո ես համապատասխան տուփ չունենալու առաջ եմ կանգնում։ Շատ չեմ անում, այս քանակությամբ, սա արջուկն եմ տեղավորելու։ Կտեղավորեմ։ Այս արջուկներից տարբեր երանգների անպայման կանեմ։ Շատ-շատ սիրվեց եւ այս մոդելը եւ ականջակալներով մոդելը։ Էլի շատ եմ հավանել։ Նրբություն։ Այսպես էլ տեսքն է։ Չեմ փակելու, չեմ այսպես կոչով ոչ մի բան չեմ անելու։ Իրանք այս երկուսը կոնկրետ խանութում են դնելու վաճառքի։ Մյուսը։ Նենց հոգնած է։ Այսպիսի վարդագույն կա, բայց փայլիկներ էլ ունի մեջը։ Как раз մի փաթեթավորման ա մնացել։ Թող վերջանա, գնա։ Ամեն ինչս նորից գնելու է։ Всё։ Վերջ։ Ստուգում եմ վերջնական արդյունքը, տեսնում եմ ինձ ամեն ինչ դուր գալիս, սա խաղալիքը իհարկե պիտի մաքուր լինի։ Այս մոդելներ էլ բավական պահանջված, երեխեք ջան, որովհետև վաճառքներ ունեցել եմ եւ կարմիր զգեստով, եւ կապույտ, եւ կարծեմ վարդագույն ա եղել պատվեր։ Չեմ հիշում, որովհետև փետրվար ամսին եմ լավ պատվերներ ունեցել ու շարունակական դեռ մարտ ամսվա մեջ գնում այդ պատվերները, ինչի համար իհարկե շատ ուրախ եմ։ Շորիկս նոր շորիկն ա, որը ես ձեզ ցույց էի տվել Wildberries-ից պատվիրված, մի փոքր հիմա հետ կգնամ, իհարկե ուշ ժամ ա, այնքան էլ գեղեցիկ չի ցույց տալիս կամերաս, բայց ում հետաքրքիր ա։ Ինձ հիմա այստեղ մնում ա անպայման իմ լոգոները փակցնեմ, մեծագույնս տանջանք ա դա իմ համար, մինչև պոկում եմ, կյանքիս կեսը գնում ա։ Այստեղ կփակցնեմ իմ լոգոն ու վերջ, այս երկու սիրունները առավոտյան կգնան նոր փոքրիկների մոտ, երեխեք ջան, կգնան խանութ, այնտեղից վստահ եմ, որ նույն օրը վաճառք ա լինելու։ Վերջ, չնայած որ շատ հոգնած էի, որոշեցի, որ ուզում եմ տեսանյութ ունենանք։